Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպությունը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի որպես Հայաստանի Հանրապետության նախագահի գործընկեր կազմակերպության հայտարարած դրամաշնորհային մրցույթի շրջանակներում հուլիսի 15-ին կազմակերպել էր Քայլարշավ, ինչպես նաև ռազմահայրենասիրական թեմաներով զրույց եւ երգեր Խարույկի շուրջ։ Քայլարշավի մասնակցում էին Պատիվ, ունեմ ակումբի ներդեյքները, նույն ծրագրի շրջանակներում հայտարարված շարադության մրցույթի 28 հաղթողները եւ այս նախաձեռնությամբ հետաքրքրված այլ երիտասարդներ։ Մասնակիցները Խարույկի լիարժեք տեսքն ապահովելու նպատակով նախ ցախ հավաքեցին, այնուհետև կրակի շուրջ էլ ծավալվեցին ռազմահայրենասիրական ամենատարբեր թեմաներով քննարկումները։ Ոգևորված եմ այն փաստից, որ գնահատվում են եւ արժևորում են այն երեխաների այն մտքերը, որոնք իրոք արժանի են գնահատման, եւ դրանք մեծ օգուտ են, որ մեր նոր սերունդը կարողանա արտահայտել իր մտքերը եւ որպես զինվոր, որպես հայրենիքի զավակ իր պարտքը կատարի հայրենիքի նկատմամբ։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի բաներ են կազմակերպվում եւ աշակերտական խմբերին կոչ եմ անում, որ Խարույկի շուրջ կգան եւ այսպես երկեն ստեղծագործական մտքերի շուրջ քննարկեն եւ բանաստեղծություններ ասեն, արտասանեն։ Մրցույթում հաղթող ճանաչված շարադրությունների հեղինակները Խարույկի շուրջ հավաքվածների ներկայացրին իրենց ստեղծագործություններում տեղ գտած մտքերը։ Նրանց շարադրությունները հիմնականում վերաբերում էր հայրենասեր անձանց, հայրենիքի համար կյանք չխնայած հայորդիներին, իսկ շատերի ստեղծագործությունների մեջ էլ երազանքի մոտիվներ գերակայում, հայրենիքի բարօրության ու խաղաղության բաղձանքը։ Այն մտքերս, որը արտահայտել էր շարադրության մեջ, հաղորդեցի երեխաներին, այստեղ մարդիկ կոփվում են նաև, Խարույկ ենք վառել, ստեղծագործություններ ենք ասում, երգում ենք, եւ այդ ամեն ինչը շատ հաճելի է։ Խարույկի շուրջ հավաքվածների ստեղծագործական զրույց քննարկումները տեղ-տեղ համընվում էին ռազմահայրենասիրական երգերով, որոնք ուղեկցվում էին կիթառի նվագակցությամբ։ Այստեղ հաճելի մթնոլորտ է տիրում, մենք բոլորս միմյանց հետ խոսում ենք, շարադրություններն ենք լսում, նրանց մեկնաբանությունները։ Կուզեի, որ այսօրը չվերջանար, որովհետև շատ հաճելի է ամեն ինչ։ Շատ ողջունելի է նախաձեռնությունը, շատ ուրախ եմ, որ երեխաները այս տարիքում արդեն ռազմահայրենասիրական միջոցառումների են մասնակցում։ Պատիվ ունեմ ծրագիրը շատ մեծ ու լայնածավալ գործունեություն ծավալեց այս ամառ, ես նույնպես շատ միջոցառումների ու նախաձեռնությունների մասնակցեցի։ Ռազմահայրենասիրական մթնոլորտ ստացած երեկոյի ավարտն այնքան էլ մասնակիցների սրտերով չէր։ Նրանք վստահեցրին, որ հայրենաճանաչման վերաբերյալ իրենց պատկերացումներն էլ ավելի ընդլայնվեցին, իսկ Խարույկի շուրջ անցկացրած յուրաքանչյուր վայրկյանը միշտ հիշվելու է։ Տիգրան Վագիմյան, Վարդգես Խաչատրյան, ԳՄ օր։